շատ կարևոր նորություն հայտնեցիք, որը կարծում եմ մեր պետության համար անչափ կարևոր էր, եւ արձագանքից օգտվելով այսպիսի մի հարց. ի վերջո հյուսիս-հարավը երբ ամբողջական ճանապարհ կլինի գործող, որտեղ շինարարական աշխատանքներ այլևս չեն իրականացվի։ Պարոն Ազարյան, դեպի Գյումրի գնացող հատվածը աշտարակից ամբողջությամբ պատրաստ է, այնտեղ փաստացի իրականացվում է երթևեկություն եւ առաջիկա ամսվա ընթացքում մենք այնտեղ նաեւ պաշտոնական բացման միջոցառում կանենք։ Սյունիքով անցնող հատվածների մասին արդեն ասեցի, այնտեղ ամենաերկար տևողությունը կունենանք թունելների մասով 2033 թվականին։ Կմնա որպես կարևոր հատված իրականացնելու աշտարակից դեպի Սիսիան հատվածը, որը բավական երկար է եւ բավական վստահաբար թանկ է լինելու։ Մենք 2026 թվականի տարեվերջին կամ 2027 թվականի տարեսկզբին սկսելու ենք այնտեղ նախագծման աշխատանքները եւ կապված դրա տևողությունից արդեն վերջնական կկարողանամ ձեր հարցին պատասխանել։ Մյուս կողմից կուզեմ օգտվելով առիթից մի կարևոր հայտարարություն անել։ Ես նախորդ շաբաթ քաղաքաշինության կոմիտեի նախագահ պարոն Եղազար Վարդանյանի հետ Սյունիքի մարզում էի եւ մենք այնտեղ քննարկեցինք, որ սա լավ առիթ է հրավիրելու ուսանողներին, մանավանդ մասնագիտական կողմնորոշում ունեցող ուսանողներին Սյունիքի մարզ, ցույց տալու մեր հիմնական ենթակառուցվածքային ծրագրերը, եւ ուզում եմ այսօր առիթը օգտագործել, հրավիրել հետաքրքրված ուսանողներին մեզ հետ միասին Սյունիքի մարզ, առաջիկայում օրվա հետ կապված պաշտոնապես կասենք, որտեղ լավ առիթ է, քաղաքաշինության կոմիտեն կներկայացնի իր պատվիրակությամբ իրականացվող դպրոցաշինության, իսկ ՏԿԵՆ-ը ճանապարհաշինության աշխատանքները։